Միքանոր առաջ Լոս Անջելեսի քաղաքային խորհրդի անդամ ընտրվեց Փոլ Գրիգորյանը։ Այս ընտրությունը հայերի համար նշանավորվում է այն հանգամանքով, որ իր բնակչության թվով Երևանից ու Մոսկվայից հետո աշխարհում ամենամեծաթիվ հայ ազգաբնակչություն ունեցող Լոս Անջելեսի քաղաքի պատմության մեջ քաղաքային խորհրդում նա առաջին հայ պաշտոնյան է։ Well, this victory was historic, I think, in a number of respects. Սա հպարտության մեծ զգացում էր իր համար, ասում է Փոլ Գրիգորյանը, ով Ամերիկայի ձայնի հարցերին ուղիղ կապով պատասխանում էր Լոս Անջելեսի մերկայանից։ Սա հպարտության մեծ առիթ է ոչ միայն հայերի, այլ նաև ամբողջ բնակչության համար, ասում է նա, շեշտելով իր ախոյան Paramount Pictures կինոֆիլմերի խոշոր ընկերության նախկին փոխնախագահ Քրիստին Էսելի ընդրարշավում ներդրված $2 միլիոն, որը կրկնակի որոշ դեպքերում երրակի անգամ մեծ էր Գրիգորյանի նախընտրական արշավի համար ներդրված գումարներից։ Եվ ժողովուրդը կարողացավ ցույց տալ, որ ինքն է որոշում, թե ում ընտրի, այլ ոչ թե ծախսված գումարը։ Ժողովուրդը ցույց տվեց, որ ծանոթ է Կալիֆոռնիայում քաղաքական իմ գործունեությանը եւ աջակցում է մեկին, ով խոսում է իր ժողովրդի շահերից։ Մարդիկ Լոս Անջելեսում դժգոհ են, որ այս քաղաքում որոշումները հաճախ կայացվում են մի խումբ հզոր անհատների ուժեղազդեցության ներքո, ովքեր մեծ կապեր ունեն քաղաքի իշխանությունների հետ, ասում է դեմոկրատական կուսակցության անդամ Փոլ Գրիգորյանը եւ ավելացնում. Իսկ մարդիկ ուզում են, որ որոշումները ներկայացվեն նրանց կողմից, ովքեր ծերում են հասարակ ժողովրդի շարքերից, այլ ոչ նրանց, ովքեր արդեն իսկ ունեցել են շահերն ամենգեր պաշտպանելու կարողություններ։ Իդեպ, ինչպես Կալիֆոռնիայի օրենքն է պահանջում, քաղաքային խորհրդի անդամ դառնալու դեպքում նահանգային խորհրդանի որևէ անդամ պարտավոր է հրաժարվել իր այս պաշտոնից։ Ուրեմն, որն է եղել նահանգի օրենսդրի մանդատը վայր դնելու և քաղաքային խորհրդի անդամ ընտրվելու Գրիգորյանի կայացրած որոշման դրդապատճառը։ Մեծաթիվ հարցեր կան, ասում են նա, որոնց լուծումը գրեթե նույն պայմաններն է պահանջում և նահանգային խորհրդում, և քաղաքային մակարդակով։ As a city council member, I will be one of only 15 members of the decision-making body for the city. Տարբերություններից գլխավորն այն է, որ աշխատելու եմ քաղաքային խորհրդի միայն 15 անդամների հետ, ինչն ավելի լայն հնարավորություններ է տալիս ԱՄՆ-ի երկրորդ ամենախոշոր քաղաքում, ասենք իմ կողմից ներկայացվելիք որոշումների նախագծերը հաստատելու համար։ Այսպիսով իմ գործունեությունն ավելի ուղիղ ազդեցություն կունենա մարդկանց խնդիրների վրա։ Հիշեցնենք, Կալիֆոռնիայի նահանգային խորհրդում Փոլ Գրիգորյանի իրականացրած գործունեությունից մի քանի դրվագ կանգնեցրել է նահանգային խորհրդանի վրա թուրքական և ադրբեջանական ազդեցությունը, պայքարել հայոց ցեղասպանության ճանաչման ուղղությամբ մեծ գործունեություն ծավալել Հայաստան-Կալիֆոռնիա առևտրային կապերի զարգացման գործում։ I'll be working on trying to balance the city's budget just as Հավոր մարտահրավերները Լոս Անջելեսի քաղաքապետարանում լինելու են համաշխարհային տնտեսական անկման պատճառով Լոս Անջելեսի բյուջեի պակասորդի վերացումը առանց հասարակական ծառայություններին վնասելու ծախսումների կրճատումը բյուջեի հավասարակշռումը Փոլ Գրիգորյանը չափազանց կարևոր է համարում Լոս Անջելեսի դիպրոցական համակարգի բարելավումը California Assembly Դուք քաղաքական ձեր գործունեությունը կարծեմ սկսեցիք դիպրոցական խորհրդի անդամի պարտականություններից, այնպես չէ։ Այո, Կալիֆոռնիայի դիպրոցներում հայոց ցեղասպանության մասին դասավանդումը պարտադիր է, սակայն չկան բավարար նյութեր դիպրոցների ուսուցիչներին այս հարցում կրթելու համար։ We have mandatory genocide education curricula here in California. Իսկ Բրբանկ քաղաքի դիպրոցական խորհրդի անդամի պարտականությունները կատարելու տարիներին այս քաղաքի դիպրոցներն ապահովեցինք ուսումնական անհրաժեշտ նյութերով։ Իդեպ Փոլ Գրիգորյանի ընտրության ժամանակ հայ ընտրողները ցուցաբերել են աննախադեպ ակտիվություն։ Միայն այս ընտրատարածքում գրանցվել է հայ 2000 նոր քվեարկող։ Ընտրությունների ժամանակ կար նաև հուզում, որ գալիս են հայ ընտրելու, ասում է Լոս Անջելեսի քաղաքային խորհրդի հայ առաջին անդամ Փոլ Գրիգորյանը, եւ ավելացնում, որ ոչ միայն հայերը, այլ նաև ամերիկացի մյուս ընտրողները զգում են, թե արդար ընտրությունների արդյունքում որքան մեծ հնարավորություններ իրենք ունեն ապագան իրենց շահերին համապատասխանեցնելու համար։ Արամ Վանեցյան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոնից։